Սյունիքի մարզով միջանցք չի լինելու։ Բայդենն Մակրոնը ձախողում են ռուս-թուրքական ծրագրերը։ Մանրամասներ։ Լրագիր.am-ը գրել է. Հայաստանի Հանրապետության տարածքով թուրքական աշխարհը միացնելու Ռուսաստանի ու Թուրքիայի ծրագրերն ըստ ամենայնի ձախողվում են։ Սյունիքի մարզը զավթիչների համար ինչպես եղել է անհաղթահարելի, այնպես էլ կմնա, բայց այն կարող է տրանսպորտային կարևոր դեր խաղալ բարի կամեցողների համար։ Այն օրը, երբ Սյունիքի մարզում երևում է կարող էին տեղի ունենալ որոշ անդառնալի գործընթացներ, Հայաստանի Հանրապետության նախագահը, վարչապետը և ՄԻՊ-ը, ինչպես նաև Երևանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին մեկնեցին Հայաստանի հարավ։ Թրեյսին հայտարարեց, որ ԱՄՆ-ը շարունակելու է օգնել Սյունիքի մարզին, իսկ ԱՄՆ-ը վարչակազմում հայտարարեցին Հայաստանի Հանրապետության իշխանության և ամբողջականության մասին։ Նույն օրը Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպան Ժոնաթան Լակոտը այցելել էր Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզ։ Հիշեցնենք, որ Հայաստանը կոմունիկացիաների բացման շրջանակներում առաջարկել է ոչ թե կառուցել միջանցք մեղրիով, այլ ապաշրջափակել առկա կոմունիկացիաները։ Խոսքը մասնավորապես Տավուշով անցնող երկաթուղու, ինչպես նաև Կարս-Գյումրի ճանապարհի վերաբերյալ է։ Երկու ճյուղերը Հայաստանի Հանրապետությունում միացնելու համար բավ է կառուցել փոքր հատված։ ԱՄՆ-ն ու Ֆրանսիայի դեսպանների այցերը Սյունիք ու Տավուշ ազդանշաններ են այն մասին, որ Փարիզը և Վաշինգտոնը փորձում են Թուրքիային ու Ռուսաստանի Դաշնությանը թույլ չտալ իրականացնել իրենց ծրագրերը Հայաստանի Հանրապետության դեմ։ Երեք ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը զանգահարել է Ալիևին և հայտնել նրան ԱՄՆ Մինսկի խմբի աշխատանքի վերսկսման անխուսափելիության մասին։ Դրանից զատ նախագահ Բայդենը Թուրքիային նախազգուշացրել է ռուսական զենքի գնումների մասին։ Այս ֆոնին պարոն Փաշինյանը մեկնում է Կազան, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը կփորձի Ադրբեջանին ներգրավել Եվրասիական միություն ու տարածել իր ազդեցությունը կասկածելի սահմաններով այդ պետության վրա։ Հայաստանի Հանրապետությունը պետք է համաձայնի Ադրբեջանի Եվրասիական միություն մտնելուն ու անմիջապես լքի այն, որպես Հայաստանի Հանրապետության ազգային շահերին հակասող դաշինք։ ԱՄՆ-ը հայտարարել է, որ պատրաստ է վերացնել Իրանի դեմ բոլոր պատժամիջոցներն ու արդեն բարձրաստիճան դիվանագետներին ուղարկում է հաշտության բանակցություններ վարելու համար։ Իրավիճակը տարածաշրջանում կարող է կտրուկ փոխվել, ու եթե Բաքուն ու Անկարան ուզում են կառուցել թյուրքական միջանցք, ապա թող խնդրեն Իրանին։ Միջանցք կարելի է կառուցել նաև սահմանի մյուս կողմում։